Սիրելի աշակերտներ, խաղային փուլերն ուսումնասիրելիս մենք նշեցինք, որ վերջնախաղում շատ կարևոր է համագործակցել, որպիսի մրցակցի արքային հայտարարել մատ։ Ինչպես երևում է սույն օրինակում վերջնախաղը, հիմա տեսնենք թագուհին եւ նավակը միասին համագործակցելով ինչպես կարող են մրցակցի արքային հայտարարել մատ։ Հիշենք, որ մատ հայտարելու համար հիմնականում արքային պետք է մենք ուղարկենք եզրագից։ Ահա եւ եզրագծերը, խնդրեմ, եւ այս եզրագծերից որևէ մեկ դաշտում։ Այս պարագայում արքան մոտ է 8-րդ հորիզոնականին, որպես մեկ եզրագից։ Փաստորեն փորձենք արքային ուղարկել 8-րդ հորիզոնական եւ հայտարել մատ։ Նախ փորձենք արքային թույլ չտալ, որ նա շարժվի դեպի կենտրոն։ Դա հնարավոր է անել նավակով, օրինակ, նավակով խաղալով ժևեց։ Ինչպես տեսնում ենք, նավակը ժևեցից արգելափակեց արքայի մուտքը 6-րդ հորիզոնական։ Արքան չի ցանկանալու շարժել 8-րդ հորիզոնական, քանի որ գիտի, եզրագծում նրան սպասում է պարտություն։ Փորձելու է իրեն պահել եզրագծից հեռու։ Այս պարագայում կարող է քայլել D7։ Հիմա քանի որ նավակը հսկում է ամբողջ 6-րդ հորիզոնականը, մեզ մնում է մրցակցի արքային շախ հայտարել 7-րդ հորիզոնականից, եւ դա կարող է անել թագուհին։ Թագուհին մուտք է գործում 7-րդ հորիզոնական, կարող է քայլել A7 եւ հայտարել շախ, ինչպես տեսնում եք, ահա։ Արքան չի կարող նահանջել 6-րդ հորիզոնական, այստեղ նավակը չի թողնում, եւ չի կարող շարունակել մնալ 7-րդ հորիզոնականում։ Այստեղ ամբողջ հորիզոնականը հսկում է թագուհին։ Ստիպված նահանջելու է 8-րդ հորիզոնական, եւ սա ցանկալի էր մեզ համար, քանի որ այստեղ նրան սպասում է պարտություն։ Ինչպես տեսնում եք, այժմ թագուհին է հսկում 7-րդ հորիզոնականը, սև արքան չի կարող այստեղ նահանջել, թագուհին կատարում է կարևոր աշխատանք, այս պահին նավակը մնացել է անգործ, եւ հարկավոր է նրան տեղավորել աշխատանքի։ Այո, թագուհին զբաղված է կարևոր աշխատանքով, հսկում է, որ սև արքան չփախչի եզրագծից, հեռու չգնա, եւ մնում է նրան 8-րդ հորիզոնականից հայտարել շախ, ինչը կարող է անել նավակը։ Շախ արքան եզրագծում է, եզրագծից նահանջել չի կարող եւ դաշտից դուրս գալ չի կարող, շախ եւ մատ։ Այսպիսով հերթականությունը հետեւյալն է. մենք թույլ չտվեցինք, որ արքան շարժվի դեպի կենտրոն, մենք շախ հայտարարեցինք արքայի գտնվող հորիզոնականից, A7-ից, կարելի է նաեւ շախ հայտարել F7-ից։ Խնդրեմ, շախ, նավակը հսկում է 6-րդ հորիզոնականը, թագուհին 7-րդ, եւ հայտարել ենք շախ։ Արքայի նահանջից հետո արքան հայտնվեց եզրագծում, այժմ թագուհին է զբաղված կարևոր աշխատանքով, նա թույլ չի տալիս, որ արքան փախչի եզրագծից, եւ նավակը անցնում է աշխատանքի։ Հայտարարում է շախ արքայի գտնվող հորիզոնականից, 8-րդից, շախ եւ մատ։ Եթե մրցակցի արքան չի գտնվում եզրագծում, հնարավոր է մատ հայտարել թագուհով եւ նավակով, բայց այդ դեպքում մեզ պետք է օգնի մեր արքան։ Ուշադրություն դարձրեք, նավակի դերը սույն տրամագրում։ Նավակը հսկում է ամբողջ եուղաձիգը։ Սև արքայի համար կարծես թե սա լինի եզրագից, դաշտից դուրս, քանի որ նա չի կարող մուտք գործել Ե հորիզոնական։ Մյուս կողմից սպիտակ արքան, քանի որ գտնվում է սև արքային դեմ դիմաց, տեսեք, ամբողջությամբ հսկում է սև արքայի համար հասանելի C ուղաձիգը, մասնավորապես C7, C6, C5 դաշտերը։ Այժմ սև արքան նույնիսկ C ուղաձիգ չի կարող քայլել։ Հիշեցնեմ, սա սպիտակ արքայի ներդրումներ, աջակցությունը, կամ շախմատային լեզվով համագործակցությունը։ Այժմ քայլը սպիտակներին է, բավական է հայտարել մեկ շախ այս արքային, հսկելով դեուղաձիգը, օրինակ թագուհի D4 քայլով։ Թագուհի D4, շախ, ամբողջ դեուղաձիգը հսկում է թագուհին, Ե ուղաձիգը նավակը եւ Ց ուղաձիգը կարևոր դաշտերը Ց ուղաձիգի, սպիտակ արքան, շախ եւ մատ։ Նույն մատը մենք կարող ենք հայտարել օրինակ թագուհով քայլելով D1։
Թագուի D1 նորից ուղղաձիգով հայտարել ենք շախ, E ուղղաձիգը փակ է, C7, C6, C5 դաշտերը նույնպես շախ եւ մատ։ Այստեղ ինչ խոսք կարելի է օգտվել արքայի աջակցությունից եւ շախ հայտարել մրցակցի արքային ճակատից, ճակատային շախ։ Թագուհի C6 մեր արքան պաշտպանում է թագուհուն, թագուհին հայտարել է շախ եւ հսկում է բոլոր այն դաշտերը, որտեղ կարող էր փախչել սև արքան, շախ եւ նույնպես մատ։ Տեսեք, նավակի աջակցությունը, նավակի ներկայությունը ստեղծել էր սև արքայի համար եզրագիծ։ Ճիշտ արքան դաշտի կենտրոնում է, բայց նավակը ստեղծել էր եզրագիծ։ Նաև նշենք թագուհու առավելությունը այն է, որ շախ հայտարելու հետ մեկտեղ նա նաև հսկում է իր խաղակարին։ Տեսեք, հիմա մենք սև արքային կարող ենք տանել եւ հաշ ուղաձիգ, որպես եզրագիծ, որպիսի մատ հայտարենք, եւ 8-րդ հորիզոնական, նույնպես որպես եզրագիծ։ Երկուսին էլ մոտիկ է սև արքան, թե մյուսին, թե երկրորդին, թե մեկին։ Այսպիսով թագուհին շախ հայտարելով Ժ5 դաշտից, ասեք նավակը հսկում է F ուղաձիգը, թագուհին շախ հայտարեց Ժ ուղաձիգից, և թագուհին զուգահեռաբար պաշտպանել է իր նավակին, որպեսզի սև արքան նրան չհարվածի։ Արքանը հանջելու է H ուղաձիգ, այժմ թագուհին է հսկում Ժ ուղաձիգը, և մեզ մնում է H ուղաձիգից հայտարել շախ, դա կարող է անել նավակը։ Շախ եւ մատ, նորից թագուհու, տեսեք, մեծ աշխատանքը, նա եւ հսկում է հարևան ուղաձիգը, Ժ ուղաձիգը, եւ պաշտպանում է նավակին, որպիսի արքան նրան չհարվածի։ Կամ արքային ուղարկենք 8-րդ հորիզոնական, նույնպես արքան մոտիկ է 8-րդ հորիզոնականին, շատ մոտիկ է։ Նավակը պահում է 6-րդ հորիզոնականը, թագուհին շախ հայտարում է 7-րդ հորիզոնականից, նավակը պահում է, եւ թագուհին պաշտպանում է իր նավակին։ Քիչ հաջորդ տեսադասում մենք կտեսնենք, որ երկու նավակներով մատանելու համար մենք պետք է ավելի շատ քայլեր ձեռնարկենք։ Շախ արքան նահանջեց վերջին հորիզոնական, այժմ թագուհին է պաշտպանում 7-րդ հորիզոնականը, նավակը անգործ է եւ նավակը կատարում է կարևոր քայլ։ Շախ թագուհին պաշտպանում է 7-րդ հորիզոնականը, նավակը 8, եւ թագուհին պաշտպանում է նավակին, շախ եւ մատ։ Ներողություն։ Ինչ վերաբերվում է երկու նավակների, սկզբունքը նույնն է։ Մենք կարող ենք առանց մեր արքայի օգնությամբ մրցակցի արքային տանել եզրագից եւ հայտարել մատ։ Եկեք նորից փորձենք 8-րդ հորիզոնական տանենք արքային։ Այդ պատճառով մենք պետք է նախ հսկենք 4-րդ հորիզոնականը, որպեսզի արքային հետս հետը ճնշենք։ Նավակ A4, ենթադրենք ամեկ նավակով։ Նավակ A4, այժմ հսկում ենք 4-րդ հորիզոնականը, արքան պետք է որևէ քայլ կատարի, խնդրեմ, A4-ի նավակը կատարում է կարևոր աշխատանք, նա հսկում է 4-րդ հորիզոնականը, միջդեռ B3-ի նավակը այստեղ անգործ է, նրան պետք է կարևոր աշխատանքի դնել։ Նավակը կարող է արքային հայտարել շախ այն հորիզոնականից, որտեղ նա գտնվում է, այսինքն 5-րդ, նավակ B3, B5, խնդրեմ, շախ, արքան չի կարող նահանջել 4-րդ հորիզոնական, չի կարող մնալ 5-րդում, շարժվեց 6-րդ։ Այժմ B5 նավակն է հսկում ամբողջ գիծը, որպեսզի արքան չվերադառնա, եւ անգործ մնաց A4 նավակը, հարկավոր է նրան գործի դնել։ Նավակ ավեց, նորից շախ։ Հիմա եթե արքան փորձի նահանջել 5-րդ հորիզոնական, նա ամեն կերպ փորձելու է խուսափել եզրագծից, այստեղ նրան պարտություն է սպասում։ Եթե արքան փորձեց մնալ մոտիկ կենտրոնին, նրան, ինչպես տեսնում եք, տոկը կխփի, այսինքն իրավունք չունի շարժվել 5-րդ հորիզոնական եւ չի կարող մնալ 6-րդում։ Արքա շարժվեց 7-րդ հորիզոնական, այժմ 6-րդ հորիզոնականն է հսկում նավակը եւ մյուս նավակը շարժվում է 7-րդ հորիզոնական։ Մենք ոչ թե ավեց նավակով ենք շարժվում, այդ դեպքում տեսեք, մենք դադարեցինք հսկել 6-րդ հորիզոնականը, արքան կվերադառնա եւ հեռու կմնա եզրագծից։ Ոչ,
Ավեց նավակը կատարում է կարևոր աշխատանք, նա թույլ չի տալիս արքայի փախուստը։ Եվ մյուս նավակով ենք հայտարարում շահ, խնդրեմ։ Այժմ արքան պետք է նահանջի 8-րդ հորիզոնական, օրինակ D8։ Հիմա 7-րդ հորիզոնականը պահում է B7-ի նավակը եւ շահ կհայտարարի A6-ի նավակը, շախ եւ մատ։ Ինչ եթե, սակայն ինչ եթե, ահա այս դիրքում արքան նահանջում է ոչ թե D8, այլ մոտիկանում է մեր նավակին։ Արքա C8, այժմ ինչպես տեսնում եք, մեր նավակը հարվածի տակ է։ Եվ եթե մենք մյուս նավակով հայտարարենք շախ, սև արքան կհարվածի մեր նավակին։ Այս դեպքում, երբ մրցակիցը մոտենում է նավակներին, տեսեք, թագուհու ժամանակ սա հնարավոր չէր, թագուհին թույլ չէր տալիս, որովհետև թագուհին ինքն է գրոհում անկյունագծերով։ Այս դեպքում մենք նավակով նույն, ահա այս գետի երկայնքով շարժվում ենք խաղադաշտի մյուս կողմը, շարունակելով հսկել ամբողջ 7-րդ հորիզոնականը։ Տեսեք, այժմ նավակը անձեռնամխելի է։ Ուրեմն, երբ մրցակցի արքան հարձակում է մեր նավակի վրա, մենք հեռանում ենք, շարունակելով հսկել այն հորիզոնականը, որը թույլ չի տալիս արքային դիմել փախուստի, փախուստի եզրագծից։ Այժմ քայլը սևերին է, նորից, եթե արքան քայլի, օրինակ D8, խնդրեմ, մեկ նավակը հսկում է 7-րդ հորիզոնականը, մյուսը հայտարարում է շախ եւ մատ։ Եթե արքան մոտեցավ մեր մյուս նավակին, արքա B8, այժմ մենք շախ չենք կարող տալ, քանի որ արքան կհարվածի մեր նավակին։ Հիմա ուշադրություն, այստեղ նավակը նորից պետք է անցնի խաղադաշտի մյուս կողմը, բայց շարժի ոչ թե միջև վերջ, այլ մեկ վանդակ պակաս, այս դեպքում G6։ Հիմա կտեսնենք ինչու։ Հիմա քայլը սևերինն է, արքան նորից պետք է քայլի եզրագծում, քանի որ 7-րդ հորիզոնական զբաղված է, եւ մյուս նավակը կարող է հայտարարել մատ, շախ եւ մատ։ Այն դեպքում, եթե մենք նավակով հեռանայինք շատ հեռու, նորից արքան քայլում է եզրագծում, այժմ չենք կարող նավակով հայտարարել մատ։ Տեսեք, նավակները մեկը մյուսին խանգարեցին, սա շատ կարևոր է հիշել։ Իհարկե, H7 նավակով մենք մատ չենք կարող հայտարարել, քանի որ այս դեպքում նավակը դադարեց հսկել 7-րդ հորիզոնականը եւ արքան կարող է դիմել փախուստի։ Մենք պետք է մատ հայտարենք այն նավակով, որը այս պահին կարևոր գործ չի անում։ Տեսեք, H7-ի նավակը կարևոր աշխատանքի է, նա պահում է արքային։ Փաստորեն մատ պետք է հայտարենք մյուս նավակով։ Տեսեք, մեկը մյուսին խանգարում են։ Այդ պատճառով մեկ դաշտ անցնում ենք կողքի։ Եվ հայտարարում մատ վերջին հորիզոնականում։ Ուրեմն, եթե մենք չենք կարող մոտիկից գրոհել մրցակցի արքային, հեռանում ենք նույն երկայնքով։ Բայց այս դեպքում ոչ թե միջև վերջ, այլ մեկ դաշտ պակաս։ Ինչու՞, որպեսզի հաջորդ քայլով կարողանանք հայտարարել մատ, իրար չխանգարենք։ Ինչպես եւ նախորդ օրինակներում, մրցակցի արքային կարելի է հայտարարել մատ, երբ նա եզրագծում չէ, բայց այս դեպքում մեզ պետք է օգնի մեր արքան։ Նորից արքան գտնվում է, արքաները դեմ դիմաց են եւ հսկում են նրանց միջև եղած ամբողջ տարածությունը, այժմ սպիտակ արքան չունի մուտք, 4-րդ հորիզոնական, ամբողջ 2-րդ հորիզոնականը հսկում է A2-ի նավակը, մեզ մնում է շախ հայտարարել 3-րդ հորիզոնականից, եւ դա կարող է անել H4-ի նավակը։ Նավակ H3, շախ եւ մատ։ Պարզվում է սա մատ է։ Նորից մեկ նավակը հսկում է 2-րդ հորիզոնականը, սև արքան թույլ չի տալիս, որ սպիտակ արքան քայլի 4-րդ հորիզոնական, եւ 3-րդ հորիզոնականից շախ հայտարել է նավակը, հսկելով ամբողջ այս 3-րդ հորիզոնականը։ Շախ եւ մատ։ Եվ որպես ամփոփում այստեղ գտնենք մի քանի տարբերակ մատ հայտարելու համար։ Տեսեք, արքան գտնվում է եզրագծում, առավելևս անկյունում,
Իսկ սա վերաբերվում է եւ հաշ ուղաձիգին որպես եզրագիծ եւ 8-րդ հորիզոնականին։ Սա նույնպես եզրագիծ է։ Ուրեմն անկյունում արքան առավել եւս խոցելի է։ Այս դեպքում մենք կարող ենք օրինակ հսկել ժ ուղաձիգը, որպիսի հաջորդ քայլով հաշ ուղաձիգից հայտարարել մատ։ Դա հնարավոր է անել թե մեկ նավակով, թե մյուս։ Ենթադրենք նավակ ժ2-ս ժ ուղաձիգը հսկման տակ է, արքա հ7, եւ մյուս քայլով հաշ ուղաձիգից հայտարարել մատ։ Խնդրեմ, ժ2-ս նավակը հսկում է ժ ուղաձիգը, հ3 նավակը հայտարարել է շախ եւ մատ։ Նույնը կարելի է անել ժ ուղաձիգը կարելի հսկել դ3 նավակով։ Նավակ ժ3, ուղաձիգը հսկման տակ է, արքա հ7, կրկնվենք, ուղաձիգը հսկման տակ է, եւ նավակ հ2 շախ եւ մատ։ Նորից ցույց տանք բոլոր կամ արքային փակել 8-րդ հորիզոնականում հսկելով 7-րդ հորիզոնականը, դա կարող անել թե մեկ նավակը, թե մյուս։ Ենթադրենք նավակ C7 եւ հորիզոնականը հսկման տակ է, հաջորդ քայլով 8-րդ հորիզոնականից հայտարարել մատ։ Նավակ D8 մատ։ Կամ մյուս նավակով հսկել 7-րդ հորիզոնականը եւ C2 նավակով հայտարարել շախ եւ մատ։ Շատ պատկերավոր է մեր դասագրքերի օրինակը, արքան գտնվում է եզրագծում, մեկ նավակը հսկում է նախավերջին հորիզոնականը կամ ուղաձիգը այս դեպքում, եւ մյուս նավակը հայտարարել է շախ, եւ ինչպես տեսնում եք արքայի դեմքի արտահայտությունը, սա մատ է։ Եվս մեկ նկար, որտեղ մատ են հայտարարում նավակը եւ թագուհին։ Եվ անցնենք վարժություն տետրերի վերլուծություններին, դաս 51, մատ թագուհիով եւ նավակով։ Հարկավոր է հայտարարել մատ մեկ քայլից, ինչպես տեսնում ենք, նավակը հսկում է 7-րդ հորիզոնականը, արքան գտնվում է 8-րդում եզրագծում, եւ մատ կարող է հայտարարել թագուհին մուտք գործելով 8-րդ հորիզոնական։ B8, թագուհի B8 մատ։ Իհարկե ոչ D8, քանի որ այստեղ արքան կհարվածի նրան։ Անվտանգ հեռավորությունից հայտարարում ենք շախ եւ մատ։ Ուրեմն թագուհին քայլեց B8 եւ հայտարարեցինք մատ։ Ինչպես են գրում, գրում ենք քայլ համար 1, թագուհին B6 դաշտից քայլեց գծիկ, քայլեց B8 եւ տեղի ունեցավ մատ։ Թագուհի B6 B8 մատ։ Դրամագիր 2-ում մեզ հուշում են, որ կա մի քանի տարբերակ մատ հայտարարելու համար։ Նորից այստեղ նավակն է հսկում 2-րդ հորիզոնականը եւ արքային կաշկանդել է առաջին հորիզոնական, բավական է առաջին հորիզոնականից հայտարարել շախ, օրինակ թագուհով H1 դաշտից։ Թագուհի H1 եւ մատ։ Նավակի աջակցությամբ այս համագործակցությունը բերեց մատի։ Սա 1։ Հաջորդ առաջին հորիզոնական թագուհին կարող է քայլ կատարել նաև Y1 դաշտ։ Նորից թագուհի Y1 եւ նույնպես սա մատ է։ Իհարկե մենք չենք կարող B1 դաշտից հայտարել մատ, քանի որ արքան մեզ կհարվածի։ Եվ նավակի աջակցությամբ թագուհին կարող է ճակատային շախով հայտարել մատ։ Տեսեք, նավակի համագործակցությամբ շախ եւ բոլոր նահանջի դաշտերը փակ են։ Նավակը պաշտպանում է։ Պաստորեն մենք ունենք 3 տարբերակ. թագուհի C2, թագուհի E1 եւ թագուհի H1։ Ուրեմն տարբերակները 3-ն էին՝ թագուհի C2, թագուհի E1, թագուհի H1։ Եկեք այս 3 տարբերակից մեկը գրանցենք։ Մնաք այս վերջին թագուհի H1 տարբերակը, ենթադրենք այսպես։ Ուրեմն գրում ենք քայլ համար 1։ Քանի որ խաղում են սևերը, մենք պետք է դնենք բազմակետ։ Սրանով ցույց տալով, որ մենք գրանցում ենք սևերի քայլը, քանի որ ձախ կողմում սպիտակների քայլն է։ Դրեցինք բազմակետ, քիչ հեռու գրում ենք սևերի քայլը։ Թագուհին E4-ից գծիկ քայլեց H1, տեղի ունեցավ մատ։
Թագուհին. Ե4-ից գծիկ քայլեց H1 եւ տեղի ունեցավ մատ, ահա մատի նշանը։ Դրամագիր 3-ում նույնպես մատ 1 քայլից մեզ խնդրում են գտնել 6 տարբերակ։ Եկեք հերթով նայենք, նորից ճակատային շախով նավակի հետ համագործակցությամբ կարելի է հասնել մատի։ Թագուհի B2-ս եւ շախ եւ մատ։ Տեսեք, թագուհին փակել է բոլոր նահանջի դաշտերը, հայտարել է շախ, նավակը պաշտպանում է թագուհուն։ Մյուսը, նավակը կարող է հսկել ամբողջ երկրորդ հորիզոնականը, մինչդեռ թագուհին առաջին հորիզոնականից հայտարարի շախ, թագուհի E1, շախ եւ մատ։ Առաջին հորիզոնական կարելի է քայլել նաեւ F1 դաշտ, թագուհի F1։ Նորից նավակը հսկում է փախուստի դաշտերը, թագուհին հայտարարում շախ եւ մատ։ Կարելի է քայլել G1 դաշտ, այս 3 դաշտերը հնարավոր է։ Մուտք առաջին հորիզոնական, թագուհի G1, նորից շախ եւ մատ։ Ինչ խոսք, թագուհին ինքը կարող է հսկել երկրորդ հորիզոնականը փախուստի եւ նավակը մուտք գործի առաջին հորիզոնական։ Սա նույնպես կբերի մատի։ Նավակ G1, շախ եւ մատ։ Խնդրեմ, այստեղ կարծես թե 5 տարբերակ են։ Այ դասագր վարժություն տետրում հուշում են, որ կա 6 տարբերակ, գուցե այստեղ տպագրական վրիպակ է, եթե արքան գտնվեր A1 դաշտում, ապա թագուհի B2 դաշտից բացի կարելի է նաև A2-ից հայտարարել մատ։ Ուրեմն, տարբերակները հետևյալն էին. թագուհի B2-ս, թագուհի E1, F1, G1, բոլոր այս դեպքերը բերում են մատ, ինչ խոսք նաև նավակով կարելի էր մատ հայտարարել։ Եկեք գրանցենք այս վերջին տարբերակը, ուրեմն գրում ենք քայլ համար 1, նավակը G2 դաշտից քայլեց G1 եւ ասաց մատ։ Դնում ենք ներողություն, դնում ենք բազմակետ, որպեսզի ցույց տանք սևերի քայլը եւ ապա գրանցում նավակի քայլը։ Նավակ G2-ը G1, նավակ G2-ս գծիկ G1 եւ մատ։ Եվ վերջին 4-րդ տրամագիրը, այստեղ խնդրում են հայտարել մատ 2 քայլից, ինչպես տեսնում ենք արքան եզրա գծում է, եկեք նրան թողնենք այստեղ հսկելով նախավերջին հորիզոնականը։ Դա կարող է անել թագուհին, թագուհի A7 եւ 7-րդ հորիզոնականը հսկման տակ է։ Արքան չի կարող քայլել 7-րդ հորիզոնական։ Հիշենք ինչու։ Չի կարող քայլել F8, սա նավակի հսկման տակ է, արքա D8 եւ նավակը կարող է վերջին հորիզոնականից հայտարարել մատ։ Խնդրեմ, 2 քայլից։ Ուրեմն, թագուհի A7 եւ նավակ F8։ Տեսեք, եթե մենք 7-րդ հորիզոնականը հսկեինք թագուհով F7 դաշտից, սա նույնպես հնարավոր էր հսկել, բայց արքայի նահանջից հետո այժմ մենք նավակող չեն կարող 8-րդ հորիզոնականից հայտարարել շախ, թագուհին փակեց նավակի ճանապարը։ Եվ ինքը թագուհին նույնպես, եթե շախ հայտարարի, կդադարի հսկել 7-րդ հորիզոնականը, արքան կփախչի։ Այդ պատճառով մենք 7-րդ հորիզոնականը հսկեցինք A7 դաշտից, որպիսի հետագայում նավակի ճանապարը լինի բաց։ Նավակը ֆուտ մատ։ Ուրեմն, առաջին քայլով մենք թագուհի F2-ը քայլեցինք A7, սևերը արքա E8-ը D8 եւ երկրորդ քայլով նավակ F1-ը F8 մատ։ Եվ այսքանով անցնենք վերջին դասին, դաս 52 մատ 2 նավակով բոլոր դեպքերում պետք է հայտարարել մատ 2 քայլից։ Դրամագիր 1-ում արքան եզրագծում է, փորձենք դրան պահել այստեղ, հսկելով 7-րդ հորիզոնականը։ Իհարկե դա չի կարողանալ F2 նավակը, քանի որ նրան կհարված են։ Դա կարող է անել B1 նավակը քայլելով B7։ Այժմ 7-րդ հորիզոնականը հսկման տակ է, արքան եզրագծից չի կարող դուրս գալ եւ չի կարող քայլել F8։ F2 նավակը հսկում է այդ դաշտը։ Ուրեմն արքան կարող է քայլել H8 եւ մենք մյուս նավակով հայտարարում ենք մատ, շախ եւ մատ։ Ուրեմն առաջին քայլով նավակ B1-ը B7, արքան նահանջում է H8 եւ երկրորդ քայլով նավակ F2-ը F8 մատ։
Ահա այսպիսի հերթականությամբ։ Դրամագիր երկուսում խաղում ենք սևերով, սպիտակների արքան եզրագծում է, մասնավորապես հաշ ուղղաձիգում։ Հարկավոր է հսկել ժ ուղղաձիգը, որպիսի արքան հաշ ուղղաձիգից չհեռանա։ Մենք դա F3 նավակով չենք կարող, քանի որ նավակը կմնա հարվածի տակ, կարող ենք անել F8-ի նավակով խաղալով Ժ8։ Խնդրեմ, Ժ ուղղաձիգը հսկման տակ է եւ մնում է հաշ ուղղաձիգից հայտարարել շախ։ Հերթս քայլի հերթականությունը սպիտակներինն է եւ արքան պետք է նանջի H1, այլ տարբերակ չկա։ H3 չի կարող։ Արքա H1 եւ Ժ8-ի նավակը կատարում է կարևոր գործ, մնում է F3-ի նավակը կատարի նույնպես կարևոր աշխատանք։ Նավակ H3, շախ եւ մատ։ Այսպիսով առաջին քայլով նավակ F8-ը շարժվեց Ժ8, հսկեց Ժ ուղղաձիգը, արքան նահանջեց H1 եւ մյուս նավակը F3 դաշտից մատ հայտարարեց քայլելով H3։ Փաստորեն գրում ենք քայլ համար 1, քանի որ մենք խաղում ենք սևերով, դնում ենք բազմա կետ եւ քիչ հեռու գրում ենք սևերի քայլ։ Ուրեմն առաջին քայլը նավակ F8-ը Ժ8 քայլներ։ Քայլեց Ժ8։ Երկրորդ քայլով հերթը սպիտակներինն է, արքան H2-ից նահանջեց H1 եւ սևերով նավակ F3-ը H3 մատ։ Դրամագիր 3-ում խաղում ենք սպիտակներով, արքան եզրագծում է եւ մեր նավակը հարվածի տակ է։ Հիմա եթե մենք նահանջենք նույն երկայնքով, շարունակելով հսկել Ժ ուղղաձիգը, ապա սև արքան կարող է մոտենալ H2-ս, որպիսի թույլ չտա, որ իրեն H1-ից հայտարարեն մատ։ Այժմ մատ անել հնարավոր չէ, արքան կհարվածի։ Այդ իսկ պատճառով մենք ամրապնդում ենք մեր նավակին, խաղալով նավակ Ժ1, նավակ F1-ը Ժ1։ Մենք նշում ենք, որ նավակը, քանի որ երկու նավակն էլ կարող են քայլել Ժ1։ Նավակ F1-ը Ժ1, Ժ2-ի նավակը հսկում է Ժ ուղղաձիգը, արքայի միակ քայլելու ճանապարհը H4-ն է, եւ այժմ Ժ2-ի նավակը այլևս հարվածի տակ չէ։ Մեզ մնում է շախ հայտարարել H ուղղաձիգից։ Նավակ Ժ1-ը, H1, շախ եւ մատ։ Նորից մենք ամրապնդում ենք մեր նավակը Ժ2-ի քայլի հերթը սևերինն է, արքա H4, այլ տարբերակ չկա։ Եվ H1-ից հայտարարում ենք մատ։ Փաստորեն ի սկզբանե մենք խաղացինք նավակ F1-ը Ժ1, արքան նահանջեց H4, արքա H3-ը H4, եւ երկրորդ քայլով իդեպ կարելի է մյուս նավակով հայտարարել մատ։ Եկեք երկրորդ քայլով նավակ Ժ2-ը քայլեց H2-ս մատ։ Սա նույնպես տարբերակ է։ Հիմա վերադառնանք։ Խնդրեմ, փաստորեն հնարավոր է եւ այսպես։ Նա, այո, մենք ամրապնդում ենք Ժ2-ի նավակը, արքա H4, այժմ կարելի է թե Ժ1-ի նավակով հայտարել մատ, քայլելով H1, թե Ժ2-ի նավակով հայտարել մատ, քայլելով H2։ Սա նույնպես հնարավոր էր, մենք հենց այս տարբերակն էլ գրանցեցինք։ Այս դեպքում Ժ1-ի նավակն է պահում ուղղաձիգը եւ մատ հայտարարողը H2-ի նավակն էր։ Եվ վերջին 4-րդ տրամագիրը խաղում ենք սևերով։ Եկեք տեսնենք սպիտակ արքան որքան շարժվելու հնարություն ունի, խնդրեմ, ներողություն։ Ահա այս դաշտերը F7, G7, G6 դաշտերը կարող է մուտք գործել։ Եթե մենք հսկենք Ժ ուղղաձիգը, այժմ արքան կարող է քայլել միայն F7 դաշտ։ Տեսեք, մենք մրցակցին ընտրություն չթողեցինք։ Արքա F7 եւ արքան հայտնվեց մեր արքայի սև արքայի հանդիպակաց դիրքում, երբ մեկը մյուսի շարժը լիովին կաշկանդում է։ Տեսեք, այժմ սպիտակ արքան չի կարող մուտք գործել Ե ուղղաձիգ։ Ե ուղղաձիգը նրա համար դարձավ եզրագից, եւ այստեղ կա մեկ այլ եզրագից։ Մեզ մնում է շախ հայտարել F ուղղաձիգից։ Դա հնարավոր է D5-ի նավակով։ Նավակ D5-ը F5, շախ եւ մատ։ Ուրեմն նախ ստիպեցինք սպիտակ արքային մոտենալ մեր արքային հսկելով Ժ ուղղաձիգը,
Եվ ապա մյուս նավակով հայտարեցինք մատ։ Այսպիսով մենք առաջին քայլով նշենք քայլ առաջին, դնենք բազմակետ, քանի որ խաղում ենք սևերով, նավակ G1-ը քայլեց G1։ Ահա այս քայլը։ Իրենց հերթին սպիտակների միակ պատասխանը արքայով F7 նահանջելն էր, ուրեմն երկրորդ քայլով, հիշենք, ցախից սպիտակների քայլն են գրում։ Երկրորդ քայլով արքա F6-ը քայլեց F7, սա միակ քայլն էր, եւ սևերի նավակը D5-ից քայլելով F5 հայտարարեց մատ։ Նավակ D5-ը F5։ Այսպիսով մենք ավարտում ենք երկրորդ դասանի շախմատային նյութը։ Շնորհավորում եմ։ Համոզված եմ, շախմատային գիտելիքները ձեզ կօգնեն ողջ կյանքում։ Կհանդիպենք երրորդ դասարանում։ Ցտեսություն։